Սիրելի հետևորդներ ջան, բարևներ։ Շատերից ծանոթ ա, չէ, որ արի շուշի այս տարածքը պատկանում է Առինջ Մոլին։ Դե մենք էլ եկել ենք Առինջ Մոլ, օրը շաբաթ ա, ժամը 1-ը, շատ-շատ հարմար ժամ ա։ Մի տեսակ, տենում եք, ինչ էլ սիրուն մանրիկ, մանրիկ ձյուն ա գալիս։ Մի տեսակ ես սիրում եմ, որ գամ ապրանքը իմ աչքով տենամ, առնեմ ու տենց էլի։ Այդ կայքերով դժվարանում եմ իմ ուզած բաները պատվիրեմ։ Հիմա սենց, վայ, ես ինչ էլ սառն եմ, մամա ջան։ Այս մարդիկ ոնց են մնում, ես սառն եմ անիքը։ Տենանք, ինչքան բան կա, շուկայի ամենալավ օրը ուրբաթն ու շաբաթն ա։ Ինձ թվում ա կիրակի էլ տակին բան չի մնում։ Չգիտեմ ինչի տենց եմ ենթադրում, միգուցե և սխալ եմ ենթադրում։ Այս ինչ ա։ Հա, այս փոքր բանը գույնը գրավեց։ Գույնը գրավեց, գրավեց։ Ալեքսիս մի հատ սպորտային եմ ուզում։ Տեսեք ինչ հարմար գներ են։ Սիրելի հետևորդներ։ Մերսի։ Չէ, սպորտիվկա։ Ինձ սենց բան։ Այս մի քիչ ավելի լավ ա։ Չէ, ինձ սենց բան։ Դուք եք ստեղ, հա։ Ինչքան են սրանք։ 15 000։ Ռազմեր այցե։ Է, վերև ներքև ա, չէ, ժիլետ չունի։ 15։ Կատր ստեղ եք։ Ստեղ սենց ծածկոցներ, սփռոցներ, չգիտես թե ինչեր։ Այ սենց, հա, Ալեքս, պատկերացրու, որ մի հատ լավ ժիլետ էլ կուզեի, բոլո։ Քեզ մար, թե ինձ մար։ Քու համար, քու համար։ Բանով ես կուզենամ։ Այն ինձ էս կոճակով։ Էսով կա, բա ստեղ։ Մար չկա։ Այս սրա տերը։ Լավ, արի էլի նայենք։ Բայց կարելի ա տենց մի բան վերցնել։ Էս էլ ա ժակետ, չէ՞։ Չէ, Ալեքս, դա չէ, ցավոք։ Դա չէ։ Կգտնեմ։ Այսենց գծավոր բաները, ասեք, որ սիրուն են, չէ։ Սառն էր, չէ, ասես ստեղ։ Արի, շուկան սենց շարքերով ա, տաղավարներով ա։ Գնանք, քայլենք։ Սենց բաներ կա, բայց մեզ պետք չի։ Չէ, հիմա։ Так։ Էս ինչ կա ստեղ։ Թող մի քանի դու, հա, Ալեքս ջան։ Այս կանացի։ Չէ, սա կանացի ա։ Բայց տեսեք ինչքան լավն ա, ուղղակի վերևը կարճ էր։ Արի, սրտիկ բանա։ Հա, ես ջոնջոլոտ բաներն էլ ա ինձ դուր գալիս։ Սենց վերևներ։ Սենց բլուզ։ Այս գույնն էլ եմ սիրում։ Այս գույնի մեջ մի հավես բան կուզեի գտնել։ Ձեր մոտ բլոկով ա։ Հատավաճառ չկա։ Արի։ Հատով չկա փաստորեն։ Ոչինչ, հատով էլ կգտնենք։ Այս չի աշխարհի վերջն է։ տակ։ Տակ, տակ, տակ։ Առաջանանք։ Գնա, Ալեքս ջան։ Գնա, գնա, գնա։ Արի մի հատ շարքը նայենք։ Քեզ մարդ թե ինձ մարդ։ Ապա ես էլ անգամ ասի։ Ալեքս համբերի էլի երեխեք, սումկեքը իմ թուլությունն ա։ Հավատում եք դուք ինձ, թե ոչ։ Ինչքան լավն ա։ Դուք եք ստեղ։ Հիրիկա։ Ափսոս։ Այսօր բիրիկի վրա է սա։ Սպասի հələ, այդ աղջկա է։ Դու նայելուց ուշադիր նայ։ Նոր ինձ ասա։ Այդ տիպի դու ունես, Ալեքս ջան։ Չէ, կաջ ունեմ ջանք։ Չէ, չէ, այդ տիպի դու ունես։ Կարևորը Ալեքսը տակ-տակ հագնված ա։ Իմ համար շատ կարևոր է։ Ասեմ, շուկայում այդքան տենց շատ մարդ չկա։ Գնա, Ալեքս, լավ, գնա։ Գնա, Ալեքս ջան։ Այսպես։ Գնանք։ Գնանք լա։ Ով էցենք մի հարմար բան գտնա։ Ինչ է նայում։ Ժակետ, բան։ Ես իմ Ալեքս նայենք էլի։ Արի, մի տեսակ մարդիկ էլ են քիչ այսօր շուկայում։ Տաղավարներ կան, որ փակ են։ Տեսեք։ Այ, տաղավարներ էլ կան, զեղչել ունեն մարդիկ։ Խնդրեմ։ Նայեք, մի վաղ տենց էի սիրում այս տիպի սվիտերները, հագել եմ դեղինի տարբեր երանգները։ Դա ինձ պետք չէ։ Սրա մեծ օտը ունեք։ Ինչքան ա։ Լանա եմ էլի ամենամեծը։ Այո, այո։ Հետևում եք ինձ աչքիս։ Որ լավ, հա, գիտեմ, սիրուն ա, Իսկ բայց գիտեի դուք Հայաստանում չեք ապրում։ Չէ, Հայաստանում եմ ապրում։ Այ էս էլ ա մեծ չափ։ Չէ, այն լավ մեծ եմ Այ էս ուզում։ էլ ա էլի մեծ։ Հələ այ էդ նայեմ Էդ էլ։ էլ ա շատ սիրուն, էս էլ ա շատ։ Էդ էլ, հա, շատ լավ բաներ։ Ես ձեր պատվիրչիկն եմ։ Հա, հաճելի ա։ Ապրեք, ապրեք։ Հաճելի։ Ո՞րն է միջասում։ Սևը, սևը։ Սևը։ Եթե ուզում եք հանդերձարան ունեմ, կարամ տամ փորձել։ Էսի շատ սիրուն ա, սրա թևերը Չէ։ արկած ա, այա։ Չէ, թևերը սիրուն էր, բայց որ մեջը դատարկ էր։ Ինչ է։ Չէ, լավ։ Մտածեցի սրա նման վարդով էր։ Չէ, դե ինքն էլ իրա բիժուն ունի հետը։ Էս էլ ա շատ։ Չէ, սիրուն էր, բան չասեցի, բայց չէ։ Ներող կլինեք։ Արի Ալեքս։ Հա, ձայնի ձայնովն էլ են ճանաչել ինձ։ Տրանսպորտում հեռախոսով խոսում է, եկել ա ուսիցս բռնում ա, նայ, դու ես։ Ալեքս, կնայենք համբերի։ Համբերի ախպեր ջան։ Ես եմ, ասեք։ Ասանա։ Լավ սպորտային ունեք, իմ տղուն հարմար։ Տղուն համար սպորտային հաստեր կուզում։ Հա, հա, գարնանային կամ էս Dior-ները ինչ են։ Լավն են դրանք շատ, երեք գույնով ունենք, սև, Եվ ինչ սպիտակ, արժե։ 5000, մեջն էլ նաչոս է։ Այս սպորտերի Էս տաչոս է, էլի կբացեք։ սիրուն։ Հա։ Մեծը կտամ էլի իրան, էս իրան փոքր է։ Ես դա կհագնեմ։ Իմ տղեն էլ է հագնում սրանից, Պրադան եկա Սպորտային չկա։ Որ մի հատ հաստանամ։ Այս սրանից կարող եմ առաջարկեմ։ Չէ, չէ, չէ։ Լավ, ձեր տեղը կհիշեմ, սրա գույնը հաճելի է լեր։ Նայեք, մի հատ մեծ է երևի։ Հա, ահա։ M-ը, իրան M-ը։ Իրանը վերջինն է, հա, այդ հինգը։ 5000, հա։ Վլոգն է։ Ա։ Լավ, հասկացա։ Մամա, Հասկացա, արի Ալեքս ջան։ Արի հլա նայենք։ Օ, ջունը գալի մավիկ, մավիկ, սիրուն, սիրուն։ Ջունը գալիս է դանդաղ։ Այ, սիրուն, սիրուն բաներ կա։ Չուստիկներ, չուստիկներ։ Չուստիկներ, Ալեքս ճանապարհ արի տանք։ Ճանապարհ տանք։ Այս պայն բան չենք ասում։ Արի։ Այս մի հատ ավել է, դե։ Հոп, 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 հոп։ Արի Ալեքս, սենց գնա։ Սենց գնա։ Այ, ես այդ կոշիկների բաժիներ չէի նկատել։ Թե չէ, կստացվի վար հենց մեծ քայլում եմ։ Բայց թե նայենք տարատեսակ։ Այս ինչ է։ Այս վատը սրանց նայ որ։ Այս տոկերը բարակ է, բարակ։ Դե ճանապարհ, հա ճանապարհ, դե նենց անցեք, մենք էլ անցնենք։ Մետրոկեսանոց կաչկեցը գցած ճանապարհ, հա ճանապարհ։ Արի։ Սա բացինք ինչքան սիրուն։ Գնային գալան լավ է։ Ամեն չափսի, ամեն ձևի, ինչ ուզեք, ինչքան ուզեք, և հատով, և բլոկով։ Ես մի շարքը իզուր քայլեցինք, քանի որ ինձ կոշտեղեն պետք չի։ Սիրելի հետևորդներ ջան, ստե հիմնականը կոշտեղենի բաժինը զուտ բլոկով է։ Եկանք հասանք ուրիշ տաղավարներ, ճամպրուկներ, պայուսակներ, սովորել կա։ Մի տակ է։ Այս ինչ ա։ Գույնը իմ սիրածն ա։ Ճամպրուկ ու պայուսակ։ Չեմ ուզում էդ պայուսակ նայեմ։ Նայեմ, եմ գայթակղվում է։ Ուրիշ բաների մասին մոռանում։ Մոռանում։ Էս ինչ ա։ Գույնը սիրուն ա։ Տնտեսական պարագաներ։ Դու նայ, որ աչքովը ջիլետ ընկից են հանում։ Ինչը։ Ինչը նայել։ Նայ, որ ժիլետ ընկնի։ Ժիլետ։ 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 Ես կասեմ։ Ժիլետը Adidas։ ժիլետ։ Ինձ լավ ա ասի։ Սպորտներ։ Լավ ա ասի։ Հեսա ժիլետը։ Ժիլետ։ Շատ։ Այն մարդ մի քիչ ավելի լավ սպորտ է, չկա։ Կուրկա։ Ասեք հլա։ Դրանք էլ ինչեր կա։ Նայական է։ ես ինձ բարբայում, մամա։ Դուք եք ստեղ բարեցես։ Իրան հարմար ինձ սպորտային կառաջարկեք։ Հա։ Կտորային են։ Հուդիա նման տարբերակներ ունենք, եթե կուզեք։ Հա, կուզեմ նայեմ։ Չէ, ցեպով ինքը որ լինի։ Տարբերակների մեջ կարաք նայեք։ Մենք ոնց դեմը կլա տարբերակներ։ Այդ դրա շալվարը ինչ ձևի է։ Չէ։ Կարաք նայեք, այս տարբերակներով։ Մեկ էլ։ Հաստերի մեջ եք նայում, թե նյութ։ Հա, չէ։ 3, 4։ Բացի, բացի։ Չէ։ Վայ, մամա ջան։ Ներքևն է, ու ներքևը։ Այն հինգերորդ շարքի Արմանի ջինս էր։ Ով է։ Մարդ վախում է։ Ինչ մնա։ Շուբիկներ։ Տարբեր չափսի։ Այս սկզբից որ գնում եմ ու չեմ գտնում, չէ՞։ Իմ ուզած բաներից մի տեսակ հիասթափվում եմ, բայց թե գնայինք ներքևի տաղավարները, կողքի խանութը, խանութների շարքը։ Так, այստեղ չկա նորմալ հատ բան։ Հիմա ստեղից նայենք, տենանք ստեղ ինչ կա։ Մանկական բալին ավելի շատ։ Նախորդ անգամ Ալեքսին ստեյց է, Ինձ ուզում ես սարուշկա։ բլուզ գտել։ Տեսեք, ես ինչ եմ գտել։ Շալվարի հետ հարմար։ Ինչ արժե։ Իրանք ստանդարտ են, թե չափսերով են։ Չէ, չափով։ Ամենամեծը ո՞րն է իրանց։ Հենց այդ։ Ասինքն սենց հաստոր չեք ուզում։ Յա, որակն ինչ ա կտորը։ Մի քիչ սենց սղսղան մատերիալ եմ էլի Դե ուզում։ պլաշ մատերիալ նայեք, սենց համ հաստոր ունենք, այս սենց իրար չափսով էլ կա։ Կա էս մինի բարակը։ Երկու սևից էլ ունենք, սրանք։ Դե ձեր ասես սրանք։ Սևն էլ կա։ Ու ինչքան են։ Նայեք, էսի 18,000 է, կա սենց իրա բարակը 13,000։ Պարզ է։ Նայ 15,000։ Որը։ Հա, չէ։ 15-ով կտամ, եթե ուզում եք։ Դե հլա նայենք, նայենք ու կհասկանանք։ Արի Ալեքս ջան։ Արի ախպեր ջան։ Այս ինչ ենք գտել։ Պալասատի։ Պալասատի։ Ես գիտեմ, որ այն ներքևի մասը մա իմ ուզածը, մամայի շորերից լիքն աստե։ Իմ ուզած բաները ներքևի մասը մա, հենա։ Մամա այս շորերից ստելիք։ Так։ Այնտեղ բան չկա։ Ահա։ Ես իմ առաջի դիմումը արեցի։ Մեծ չափսեր ունեք։ Հա, չէ։ Տարբերակը ոչ և ոչ ինձ հովից բաները։ Այստեղ մի բան։ Մեծ չափսեր ունեք։ Այ անկարիչների։ Հա, ահա։ Չէ, իսկ ուրիշ։ Տարբեր կա։ Չէ, սև չեմ ուզում։ Իսկ սեր։ Չէ, չէ, էլ ուրիշ չկա։ Ավելի մեծ չափ է։ Այսպես մոդելի մեջ կարամ ցույց տամ։ Ինչքան է։ Սա 7000։ Մի հատ նայեմ։ Կարաք հանդերձարան ունեք, փորձեք։ Տաբատները ու ստե ինչեր կա, յարա, գալիս ես, Ալեքս ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այ այս կողմի սեկվում եմ։ Ինչ արժե։ Այ այս երկուսի մեջ։ Հայկաները 5000 դրամ են։ Սպիտակն էլ կա, տեսականի ներսում էլ ունենք, առաջացեք Հա, նայեք։ դե, արի։ Առաջացեք։ Իսկ լավ սպորտային ունեք։ Իմ տղու Սպորտային մայքան է, էս նայեք։ Առաջացեք։ Տղայի համար եք նայում։ Այդ մոդելի մեջ, այս տեսակի մեջ, սենց ցուցադրված էլ ունենք։ Չէ, Մայ որ ես սպիտակն էլ հա, կա, այդ սևն այ էլ այդ կա, կողմը իհարկե մի հատ նայեցիք։ նայենք, էլի։ Հեսա։ Սևն էլ այդտեղ է, մի վայրկյան մոտեն։ Սպիտակ թե սև։ Սև։ Հեսա։ Ցանկացած չափսերն էլ ունենք։ Հաստ չի, բարեկ էլ Հա, չի։ հա։ Ինքը շատ լավ որակ է։ Ուզում եք մի քիչ թույլոտ լինի տղայի։ Հա, ահա։ Ուրեմն մի հատ ML չափ կարամ տամ, խնդիր չի։ Հա, մի հատ փորձենք։ Դու էդ ես ուզում, Ալեքս, թե ես սևն է։ Չէ, սա եմ Դա ուզում։ Դա չեմ ուզում։ Դե բեր թավեր ունենք։ Սպիտակ։ Այ Ալեքս, Ալեքս։ Ալեքսը գտել է իրան պիժամա։ Ինձ լավ գույն։ Սպասի։ Բայց սա խալաթ է։ Բայց սա խալաթ է։ Խալաթ է, թե պիժամա։ Պիժամա, պիժամա։ Ով կա ստեղ։ Ով կա ստեղ։ Այ, սենց։ Դուք եք ստեղ։ Ինչ արժեն։ Ասիկա։ Ինչքան է։ Իրան հարմար ունեք։ Ստանդարտ են, դրանք չափսեր չունեն։ Կբացեք, նայենք, հասկանանք։ Տենանք քու չափի կա։ Լավ բան։ Չէ, փոքր է, Ալեքս, չէ։ Չէ, բանով է ինձ։ Գնանք ուրիշ նայենք, արի լավ։ Փոքր է դա։ Այսենց բլուզներ ա։ Հեսա։ Բաները, փռիչը չորանը մաքրել եմ։ Պարտոներ, պարտոներ։ Կնայենք։ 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 Շուկան դատարկ է, եթե նկատել եք, մարդիկ էլ են իրար մեջ այդ խոսում, որ դատարկ է շուկան։ Հա, լավ չի կարող գնալ, բա, որտեղ թողեցեք, բայց տեսնենք հետո ոնց կլինի։ Աստված առաջ։ Այս ինչ սառն է։ Սա շատ սառն է։ Լավ էր, ամենքս մի բան առել ենք։ Էս ինչ ա։ Չէ։ Սենց ածկծակով։ Այ թող ասցան, դա մեզ պետք չի։ Դա մեզ հեչ պետք չի։ Comfort։ Սաշիկի գույն։ Դուք եք ինչքան ա այս կանաչը, դե այս է։ Ես չեմ հագնել։ Խի, Ես ինձ դուրը վարդով չեկա։ Սիրուն բան է, Ալեքս ջան։ Չէ, ինձ վարդով Իրա չափով մի հատ կտա։ Որ ռազմեր ա հագնում։ Էն։ Դրանք տենց են, թե ուրիշ ձև են։ Կա։ Կա։ Սպորտային էլ կա, ձեր մոտ ոնց հատկացա։ Ինչ ունեք հարմար սպորտային։ Վերևն չէ, հա։ Ահա, ահա։ Այդտեղ նայեք բոլորը սպորտային է, բոլորը նայեք։ Այս կողմը։ Միանգամից տամ, թե հանեմ փորձի։ Փորձենք նոր, հա, պես։ Ասիս թե որ չկա, ես ինչ անեմ։ Ոչ, ոչ, ոչ։ Ահա։ Սիրելի հետևորդներ ջան։ Էս դուք M-ը տվեցիք։ Վերցրել ենք այս գույնը, ինքը շատ շատ սիրուն որակն է։ Էս M-ը երևի։ Էսն ա։ Ես M-ն եմ ուզել։ M-ը կտաք, ապեր ջան, էսն եք տվել։ Էսի չէր, սա հա։ Մեկը հագին ա հեսա։ Հաջորդ գույնը մի հատ մեծը տուր, էլի։ Հա, էտա։ Ձեր ուզածը էս է։ Հա, լավ։ Դե չի, օպա։ M։ Հետ անել։ Հա։ Անել ոչ։ Էս էլ էս գույնը, հա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Ալեքսիս մի հատ էլ բլուզ վերցրի։ Վախ, ինչ հավես բաներ են։ Ասեք, որ սիրուն են, չէ՞։ Շատ սիրուն հավես բաներ են։ Նայեք։ Ինչքան սիրուն բաներ կա։ Բոպայոսակները։ Հագնում են շուկան, դատարկ կա։ Մաս, մադատ չկա։ Մանկական կուտուրի ազիսն չի տա պետք է սենց բաներ։ Բա տենում ես, բա ապրես, որ այդքան ասում ես։ Ապրես։ Շատ ապրես։ Լավ ապրես։ Էս ինչ ա։ Լավ է, չես չէ։ Երևան դարձած։ Էլ չգիտեմ ուր գնամ։ Այն կողմը։ Հա, Ալեքս։ Արի սենց գնանք։ Կարող ա ստեղ լինի, արի աստղ։ Նայենք։ Ոյ, ինչ կոշտ է։ Շատ էր կոշտ։ Դե շատ։ Շատ, շատ կոշտ էր։ Կոշտ էր։ Կանացի են զուտ ժիլետները։ Նայ, մեկ շուկայում ոչ մի մարդ չկա։ Ժամը 2-ն է։ Նայ, չի որ շատ ուշ է։ Ընդամենը մարդ չկա։ Ինչ արժե։ Բայց բանով ա պետք, բանով ա պետք։ Բավ։ Այդտեղ անուն։ Ասենք, գիտեք ոնց է, որ արդեն վերցնում են բոլորը, էս է, էլի լավ։ Ես կհավանեմ, ես որը պետք լինի կընտրեմ։ Հացան տանի դու, Մի հատ իր շալվարը նայենք Անպայման սկզբից։ շալվարն եմ բացում, սա լինելու է հաստատ։ Հաստատ հագովս կլինի, մամա։ Ինքը ավելի լավ։ Էս վաղվա ա, չէ՞։ Հա, տալիս, հա։ Հեսա չես տենում, բա ինքն է։ Ուրիշ գույն չկա։ Չէ, բայց վատը չի, Այդ որ չեք հավանում։ համարն է։ 2X-ն եմ տալիս։ Իրանք մինչև քանի X են։ Մեծ։ Տեսեք ինչքան սիրուն լավ բաներ կան։ Իջնենք։ Ստեղ տաղավարների մեծ մասը փակ է։ Այս այս բաներ։ Այս ցուրտ, Աստված ջան։ Շատ է ցուրտ։ Բայց սրանք լավ են, այ։ Ինչքան են այս թղթերը։ Ինչքան են սրանք։ Չգիտեմ, հա։ Դու խմում ես։ Ինչ ասեմ։ Դրանք 4 են։ Լավ երկար են, ինչքան է իրանց չափը։ Հեսա չեմ կարող ասեմ, ուղղանկյուն են։ Հա, ուղղանկյուն են։ Եվ օմբրե, այնպես սենց տարբերակ կա։ Որ տարբեր։ Սա օմբրեն է, սա սենց սպլաշնոյ։ Որ խնդրեմ, դա էլ կբացեք, Իհարկե։ ընտրեմ։ Եթե վաղվա պիժամա կար, չմոռանաս։ Չէ, այդ մեկը կուզեմ։ Տալիս եմ սա։ Եկեք ներս։ Ահա, այս տակի մասը նայենք։ Սիրուն ա, չէ՞ գույնը։ Այստեղ երեկոյան շորեր։ Ուշ եք գալու դուք։ Ձեր մոտ է եկեք։ Եթե հենց ինձ։ Գնումներս արեցի։ Ստեղ ուզում եմ մի հատ էլ ածանենք, նայենք։ Ոայ, լավ ածան։ Հետո պիժամա կար։ Էսի 34։ Շանելի ֆրեշը ունեք։ Հա։ Ոնց եք, լավ եք։ Ոչինչ։ Ունեմ այստեղ շատ, հիմա ավելի բարձր որակ են սրանք, ձեզ սրանք ուրիշների պես եմ ծախում, ձեզ 5-ով կտամ, բայց չափը ավելի շատ է, 8 միլ ավել է, էլի։ Սրանք 30 միլերն են, սրանք 38 միլերն են, որակը սրանցից լավ է։ Դե սա էի տանում, 50-ը չէի տանում։ Հա։ 50-ն էի Չէ, տանում, ոնց 30 եք տանում։ Շատ մի քիչ հոտա, 3 օր մնա։ Մի օր էլ մնա, գոհ եմ։ 3 օրից մի ժամ պակաս պահի, կարող եք հետ բերեք, հետո վերադարձեք։ Լավն է, Շուրջը լավն է։ Ինքը համ որակային է, համ ձեզ էլ։ Ու չափն էլ դե հաշվեք, որ նրանից Ես մտածել եմ, սա 50-ն ա եղել է։ Նրանք 30 են, սրանք 38 են։ Իսկ էլ նորություն ինչ հոտ կա։ Լիքը բաներ ունեմ։ Օրինակ։ Նայեք ասեմ, սկանդալ ունեմ, Victoria's Secret Bombshell ունեմ, Amouage ունեմ, չեմ անում, Tom Ford-ի հոտեր եք, այս Prada Paradox-ն է հիմա շատ մոդնի հոտ։ Prada Prada։ Ինքը սուրա թե քաղցր։ Ինքը անուշ հոտ է, քիչ քաղցրությամբ։ Այս մյուսին։ Ձմեռը շատ հաճելի է լինում։ Ասենց անեմ, հոտը Prada-ն է, էլի։ Ինքը սենց փայտային էլ ուներ մեջի հոտ։ Փայտային չէ, իրա մեջ ավելի շատ, եթե փայտային է, կարող Չէ, փայտային չէ, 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 դրա մեջ փայտային արդ չկա։ Բա ինչ տվեց, փայտային, նոտային նման բան տվեց։ Չէ, նայեք։ Ինքը անուշ քաղցր մեջ հաճելի հոտ է շատ։ Էսա ցածր։ Բա Tom Ford, գնա հարցրի։ Tom Ford-ի Lost Cherry-ն ունեմ, Vanilla Sex ունեմ, սաղ ունեմ։ Ես Tom Ford-ի Vanilla-ն է, իր մեծ բաշխով սենց է լինում, հա։ Սա 38 միլին է, սա հոտը ես ցույց տամ, չգիտեմ դուր կգա թե չէ, բայց ցույց տամ նայեք։ Ոյ, չէ, չէ, չէ։ Ինքը մի Լավ է, քիչ հասկացա, հա։ Հա, Չէ, չէ, չէ։ Դրա համար Գովում են միայն կա։ My Way-ն է Armani-ի շատ լավ հոտ։ Այս սա։ Գիտեք որն է ինքը բաճկով, այս սենց է լինում։ Սա 38 միլին է, նույնն է, ուղղակի չափը փոքր է, հոտը լրիվ նույնն է։ Չէ։ Այս հաճելի հոտ է։ Armani My Way։ Ինչ կա իրա մեջ։ Տաքսիկ հոտեր են։ Ինքը շատ հաճելի, նոր, քիչ քաղցրությամբ, մեջը քիչ թարմությամբ, սենց սաղ կա մեջը։ Գիտեք ինչ ունեմ, Louis Vuitton ունեմ, Image Edition-ը։ Այս ինքը վաղջե տոկինի է համարվում, բայց շատ լավ հոտ է, հատ նայեք, տեսեք, ծովային թարմություն ունի մեջը։ Այս ֆրեշի տիպի սվեժի ացենիկով է, էլի, շատ շատ ֆրեշ Հա, է։ չէ։ Շանել շոփի կլասիկա է, բայց չեմ անում, կարեք Prada Paradox-ն էլ կամ Armani My Way-ը, էս էլ է հիմա համար, Այ սա են եղանակի նախավերջինը ո՞րն է։ My Way այս է, My Way-ը։ Armani Մի հատ դա փչենք էլի, էս մի ձեռքիս շորիս։ Ինձ համար վաղվա պիժամա։ Հա, անպայման։ Անպայման։ Ինքը թդեի հոտի նման է։ Ինքը այդ տիպի հոտ է, նայեք, էկլատ, այդ տիպի հոտ։ Էդ էլ է լավ, Prada ես ուզում եմ կամ My Way, դրանցից ինչ-որ մեկը կարեք օգտել։ Armani Si ունեմ, Սին գիտեք, հիմի Սին էլ են շատ բան անում։ Էս էլ ավելի Չէ, չէ։ Որ հա քաշում ես, ուզում ես քաշես, բայց Հա, քաղցրի մեջ է, հա, էլի շատ քաղցր է ավելի։ ինքը շատ։ Prada Paradox։ Idol ունեմ, չեմ անում, Boys Imperial ունեմ, այս Boys Imperial-ը սա ախտեղ հիմա սրա ռեկլամն է, բայց ինքը յունի է։ Ցույց տամ մի հատ նայ։ Այնքան բան կա։ Բորբ դիվանը, բորնի դիվանը։ Էստա կնայենք։ Էս Boys Imperial-ն է։ Հիմա այս Facebook-ով բանով սրա ռեկլամա է, Boys Imperial, Armani New, բան դրանք։ Էս որը փչեցինք, My Way-ը։ My Way-ը։ Հա, Armani My Way։ My Way։ Բայց գոնե առևտուր արավ, թե պրոստը եկավ, ասավ, առա, հա։ Հենց իմ դուխով։ Հա, Շանել շանս։ Հա։ Ասկան սախ կա, էլի, թե հենց Շանել շանս, չէ, հենց Շանել շանս։ Այ, ես ցույց եմ տվել, գոված է, որ լավն է։ Ահա։ Նորմալ է։ Հա, դիրա։ Դնեմ ես ցելոֆանի մեջ։ Հա, որ դնեք, լավ կանեք։ Դե, այս է։ Այ, սիրելի հետևորդներ, անակնկալի եկամ։ Ես գիտեի, որ ասենք թե, ոյ, սղում Աստված ջան։ Դա ես ինչ կարգից են գալի, խոշոր, խոշոր։ Ես գիտեի, որ արի ծածկի տակով գնանք, հա, մազերս չփչանա։ Գիտեի, որ ինձ վստահում եք, բայց որ այդքան շատ անգամ օծանելիքի անունով, այս մարդն ասում է, վաճառողը, ասում է, որ, այ Ալեքս, կամ սպասի հիմա գլխիս մի բան գնա։ Մի խոսքով ասեց, որ գնացել եք ու վստահել ինձ ու առել։ Ապրեք դուք։ Սիրում եմ ձեզ, շատ ապրեք։ Սիրելի հետևորդներ, այս թռչնատառերով կարաս հեռախոսը սենց պահես։ Տենց մատիկներով այս, ահա, այդ մի հատ տենց։ Այդ տենց։ Ահա։ Այդ թռչնատառերով առա, ինքը 4000 դրամ էր, օմբրեն ա, այնքան սիրուն ու լավն ա։ Զեղչեց, միշտ ուզեցել եմ, գիտեք, որ ունենամ։ Զեղչեց 3,5-ով։ Այս շուկայի ես եմ շատ սիրում։ Իրանք զեղչեր միշտ ունեն։ Մի տենց պահի, մի իջացնի։ Շուտ։ Մի իմ հետևորդուհիները, որ տեսել էին, գլխարկ եմ ման գալիս ու չեմ կարում գտնեմ։ Ինձ լայֆհակ էին ուղարկել, եկեք այս թռչնատառերով, էնա պահն ա եկել։ Տենց էլ անեմ։ Ու գնամ շուտ պիժամա առնեմ։ Մազերս չվնասեմ, հա։ Այ։ Մի րոպե։ Հա, մի շուտ շարֆդ կարաս կապես, գնամ ինձ մոր պիժամա առնեմ։ Հա։ Համբերի, Ալեքս բանը։ Շուտ առնենք ու արագ գնանք, ինքը նստենք։ Էս սենց ու գնանք անենք, մի քիչ վերև պահի։ Դե, սա պիտի այ սենց գա։ Ոխա, ես ինչ լավ միջացել։ Ապրեք դուք, հա։ Շատ, շատ ապրեք։ Դառանք Ալյանուշկ եմ։ Էրիկ, անջատեմ։ Չէ, սպասի, բալա։ Մի քիչ հետ գնա։ Հա, մի նեղվեցավ տանը։ Մի քիչ էս են, որ ես ինձ տենամ։ Պրծի, գնանք Մատիկդ շուտ վերև պիժամա տար։ առնեմ։ Պրծի, գնանք ինձ մոր պիժամա։ Ասեմ, ասենք, բարով մաշեք, իմ Հա, սիրած մաշես։ գույնն ա։ Ախ, գլուխս էլ տաքացավ։ Հագի գնանք։ Այլևս անհնար է։ Այս եղանակին դիմադրելը։ Հագի գնանք ու ինձ մոր պիժամա առնենք ու գնանք։ Մատիկներդ հետ տար։ Այս լավ սենց։ Սիրելի հետևորդներ ջան։ Միլիոն հատ գլխարկ արժեր։ Չէ՞, սիրուն ա։ Հա, շատ սիրուն ա, բայց դու ինձ մոր պիտի պիժամա առնես։ Այսպես։ Գեշ ա։ Գեշ չի, հաստատ գլխարկից համ հարմար ա նստում, համ էլ ավելի մատիկդ։ Շուտ դեր ու գնանք ինձ մոր պիժամա առնենք, պրծի։ Այստեղ ինքներն ա ու գնանք էլի Ալեքսիս համար պիժամա նայել, սենց արի։ Սենց ոնց։ Հա, սա ու լավն ա, ավելի հարմար, տաք, լավ է, տաքուկ մաքուկ, իմ սիրած գույներով։ Գնացինք, Orange Mall-ին ասենք շնորհակալություն ու գնանք Ալեքսիս պիժամա նայելու։ Գնացինք։ Տեսեք ինչ սիրուն, սիրուն ձյուն ա գալիս։ Մի հատ տենանք։ Կա։ Վերջ, սիրելի հետևորդներ ջան, լավ օր ունեցանք, հավեսով օր ունեցանք, էս ոնց ա ձյուն գալիս, էս ինչ փաթիլ-փաթիլ, սիրուն, սիրուն ձյուն ա գալիս, էս էս մեր առինջը, երևի թե այսքանով սահմանափակ եմ, թե լավ, առևտուրն էլ ցույց կտամ է, մի տեսակ ճիշտ չի լինի, տուն հասնենք, առևտուրն էլ ցույց կտամ ու վերջը կասենք։ Ահա, եկել ենք առինջից հետո հասել մեր սենյակ, տեսեք ինչքան սիրուն ա, չէ՞ նայվում շարֆիկը, այսենց, համ տաք էր, սիրելի հետևորդներ, համ ավելի, այսենց ասած, հավաքված ու լավը ու շատ-շատ իմ սրտով էր, դուրս եկավ, քանի որ ոնց կարանք չհավանենք այս ձևի սիրունությունը, որ ես կարողացա գնեմ թռչնատառերով շարֆն ա սա, ինքը սիրուն, իմ սիրած գույներով, իմ սիրած երանգներով, խնդրեմ։ Ասեք, որ սիրուն ա շատ։ Համենայն դեպս ես հավանել եմ, սիրելի հետևորդներ ջան։ Գիտեմ, ասելու եք բարով մաշես, ես էլ ասելու եմ շնորհակալություն։ Այս տոպրակները ես գետնին չեմ դրել, ձեռքիս եմ պահել, որովհետև դրանից հետո պայուսակիս մեջ եմ դնում ու ոչ մի անգամ էլ գետնին չեմ թողում, որովհետև այդպես է ճիշտը։ Հիմա ուզում եմ ցույց տամ, ինչ եմ գնել այսօրվա գնումներս շատ իմ սրտով եղավ։ Так, ես ուզում էի սպիտակ, սևը, Ալեքսն ուզեց սպիտակը, հետո ես ուզում էի Պուման, Ալեքսն ուզեց Նայքը, այնպես որ արդեն էլ իմ ուզելուն չեմ նայում, իրա ուզելուն եմ նայում, որակը շատ-շատ լավն ա, համ մեջը տաքոտ ա, համ էլ սենց մի տեսակ փայլուն, հետաքրքիր մատերիալ ունի։ Գներն էլ շատ-շատ հարմար էին, սիրելի հետևորդներ ջան։ Հետո ինչն եմ սիրում առինջի, որ կարողանում ես էլի ձեռի հետ էժանացնես էլ, ու այդ էժանացնելուց ես չեմ ամաչում, առավել ևս բարձրաձայնելուց։ Կայքերին էլ ես սովոր եմ, որ գնամ, աչքս տենա, ձեռքս զգա որակը ու նոր առնեմ իմ հավանածը ու գամ իմ տուն։ Այս պահին իմ տունը սա է, հուսամ մի օր էլ ես իմ կունենամ էլի իմ տունը ստեղ, հույսը միշտ էլ վերջում ա մեռնում։ Այսպես։ Ինչ ունենք ստեղ։ Իհարկե կտրոնները կա պարտադիր։ Մի հատ սենց սիրուն բլուզ եմ իմ համար առել, շատ-շատ ինձ սազել ա, շատ դուրս եկել ա, շատ սիրել եմ։ Թե իրա որակը, թե թևերը, գիտեք, որ տրիչ հետ վերցնեմ սիրում, կարիք չկա ասելու, թե իրա գույները, երանգը, դիզայնը, ամեն ինչը հավանել եմ, սիրելի հետևորդներ ջան։ Իհարկե, եթե առնում ենք, ուրեմն հավանում ենք, չէ՞։ Նվեր չի, բան չի, որ ամոթ ու կուլ գնաս, ասես շատ լավն ա, թեպետ և իմ ճաշակը, իմ բարեկամներն այնքան լավ գիտեն, որ ինչ էլ նվիրում են, իմ սրտով առնում ու տեսնում եք, որ հաճույքով էլ հագնում եմ։ Ստեից այն կողմ, էս իմ հին շարֆը դնենք ստեղ։ Սրանց վերջում կանդրադառնամ։ Մի հատ էլ սա եմ գնել Ալեքսի համար, հայկական արտադրության է։ Ինքը վիլյուրի ուրիշ տեսակն է, անունը շեշտեց, մոռացել եմ։ Նույն ձևով սպորտային էլ կար, ուղղակի ոչ Ալեքսը ուզեց, ոչ էլ ես։ Այս գույնով թվում է, թե ինքը վիլյուր է, բայց ինչ որ թե մի կտորի հետ խառն է, այս պահին լավ չեմ հիշում, փայլուն շերտով ու ասեցին բավականին որակյալ է, դե վերևը այդ բլուզա, շալվար չի, որ ծնկների տեղը տպվի, դրա համար սենց մի տեսակ լավ ռիսկով էլ առա։ Այս գույներն էլ գիտեք, որ ես շատ-շատ սիրում եմ։ Այս է Ալեքսն ընտրեց, այնտեղ կար կանաչն ու էս, ես ճիշտն ասած կանաչն էի ուզում, բայց Ալեքսն էլ սա ուզեց։ Վիդեոն երկու տարբերակն էլ կտենաք, նկարել եմ։ Մեկ էլ իմ համար առել եմ այս ձևի տաբատ, շատ սիրուն, էլի ինքը որակը, այս ինչ էր, Աստված ջան, վիլյուր ա, բայց լավ որակի վիլյուր, իրանց ասելով իհարկե։ Դե բոլորս գիտենք, չէ, որ հագնես, այդ վիլյուրը սենց գույնը գցելու հատկություն ունի, բայց թե մի տեսակ շատ հավանեցի, սիրտս էլ ուզեց, ասի լավ, բեր առնեմ ու կհասկանամ էլի, արժեր առնել, թե ոչ։ Էս էլ, էս էր, սիրելի հետևորդներ ջան, էսքանն էին իմ գնումները, սպորտային չառա Ալեքսին, որովհետև չկար են ինչը որ ես պատկերացնում էի, ես ուզում էի նենց բան առնեմ, որ գարունն էլ հագնի, աշունն էլ հագնի, մազերս վրիս մի տեսակ ազդում ա, շատ ուժեղ թափած, հետեք մի հատ ավելի ինձ կապեմ։ Հիմա հերթը հասավ այս սիրուններին, այս բույրերին, էս էլ ցույց տամ ու հետո սրանց մասին վաղն առավոտը հետաքրքիր ձևով կխոսամ։ My Way, էս իմ համար նոր բույր էր, սիրելի հետևորդներ ջան, ինչքան անուշ բույր ա, շատ-շատ հավանել եմ։ Երկմտում էի, առնեմ թե չէ, բայց առա, զուտ գումարային առումից ելնելով, որովհետև մտավախություն կար, որ սպորտային էլ ա էլի պետք առած Ալեքսին, պարտադիրից պարտադիր։ Էս էլ էս, բայց իրանք շատ թանկ չեն, գիտեք, շնորհակալ եմ վստահելու համար, գնում եք, առնում եք, հարցնում եք։ Ես գժվում եմ այս հոտի համար, սիրելի հետևորդներ։ Ախ, էս ինչ անուշ ա, ախ, էս ինչքան լավն ա, շատ, շատ, շատ աննկարագրելի համով հոտ ա իմ համար։ Խենթանում եմ ես այս հոտի համար։ Վերջ։ Այսքանն էին իմ գնումները, ձեզ ասում եմ, եթե հավես ու ժամանակ ունեք, այդ շուկա գնացողը պետք է մի 3 ժամ ավել ունենա, որ գնա, քայլի, ընտրի, նայի, հարցնի, փորձի էժանացնի։ Ես այդքան անելուց ու ասելուց չեմ ամաչում, որովհետև նայեք, օրինակի համար սա 4000 դրամ ասավ, բայց զեղչեց։ Բա որ չասեի զեղչի, ինքը չէր զեղչելու, ես 4000-ով առնելու էի։ Բայց ասեցի, մարդն էլ զեղչեց, ինչը որ ձեռնտու է, էլի բոլորիս էլ։ Այնպես որ այսօրվա իմ օրից գոհ եմ, Աստծուն փառք, շնորհակալ եմ իմ այսօրվա համար։ Դե, ձեզ ասեմ բարի գիշեր։ Այս վլոգը երևի թե վաղը արդեն փետրվարի 1-ին կտեղադրեմ էջումս ու տեսնենք ինչով եմ զբաղվում առայժմ։